Ադրբեջանի հետ ուզում եք լավ հարաբերություններ ունեք։ Խոսքը նույն Ադրբեջանի մասին է, որ մի քանի օր առաջ 3-18-ամյա տղաների սպանեց։ Ես այդ Ադրբեջանի հետ, այո, ու որ մենք թշնամիներ ենք։ Մենք այդ թշնամությունը չենք տեղափոխելու մեր զավակներին եւ մեր սերունդներին։ Ոչ միայն հարևանություն, այլ նաև արդեն առևտուր է ադրբեջանցիների հետ անում ՔՊԱ-կան պատգամավոր խոշոր գործարար Խաչատուր Սուքիասյանը։ Ադրբեջանական բենզինը վաղվանից կվաճառվի Megatrade ընկերությանը պատկանող Run Oil բենզալցակայանների ցանցում։ Այս ընկերությունը Խաչատուր Սուքիասյանի ընտանիքին պատկանող Սիլ կոնցեռնի կազմում է։ Մեր քաղաքացիները բավականին իրենց գրպանի վրա կզգան տարբերություն։ Հաշվարկները ցույց է տալի, որ 440 դրամ կարող ենք վաճառել 95 մարկայի վառելիքը։ Միջին շուկայական գինը 520, այո։ Հայաստան է ներկրվել 1300 տոննա բենզին, 600 տոննան պատկանում է Megatrade ընկերությանը։ Run Oil-ից զատ եւս մեկ ընկերություն է ադրբեջանական բենզին ներկրել, որի անունը պաշտոնապես չի հայտարարվում։ Factor TV-ն էկոնոմիկայի նախարարություն եւ ՊԵԿ հարցումներ է ուղարկել, որոնց պատասխանները դեռ չենք ստացել։ Բենզինի բիզնեսով զբաղվողների շրջանում տեղեկություններ են շրջանառվում, որ այս գործարկում ներգրաված է նաև խոշոր գործարար նախկին հանրապետական Սամվել Ալեքսանյանը։ Այս տեղեկությունը փորձեցինք նրանից ճշտել, սակայն մեր հեռախոսազանգերն անպատասխան մնացին։ Հայաստանում բենզինի ներկրմամբ եւ վաճառքով զբաղվող հիմնական ընկերություններն են CPS-ը, Run Oil-ը, Flash-ը, Max Oil-ը, Camoil-ը եւ Avran։ Իսկ ինչպես են ներմուծող ընկերությունները տեղեկացել ադրբեջանական բենզին ներկրելու հնարավորության մասին։ Նիկոլ Փաշինյանը վերջին ճեպազրույցի ժամանակ տեղեկացրեց, որ երկու պետություններն իրենց գործարար շրջանակներին տեղեկացրել են հնարավորության մասին։ Գործարքը իրականացրել են մասնավոր ընկերությունները։ Կարեն Հայրյանից հետաքրքրվեցինք, արդյոք պետական մակարդակով իրենց ընկերությանն այդ մասին տեղյակ պահվել է։ Մենք պայմանագիր կնքել եւ աշխատել ենք միջազգային կազմակերպության հետ, որը որ զբաղվում է վառելիքի վերավաճառքով։ Եվ ինքը մեզ վաճառել է ադրբեջանական ցակման նավթամթերք, այո։ Ադրբեջանական բենզինը Հայաստան է հասել Վրաստանով տարանցման 0 վճարով։ Սա վրացական իշխանության որոշումն է եղել առաջին ներկրման համար, սակայն հաջորդ բեռնափոխադրումների համար վճարումը պարտադիր է լինելու։ Կարեն Հայրյանը նշեց, որ Հայաստանի կառավարությունը զբաղվում է տարանցման սակագնի հարցով։ Ներկա պահին կոնկրետացված ոչինչ չկան։ Ես ինչքան գիտեմ, կառավարությունը ակտիվ բանակցություններ է վարում այդ խնդիրը մեզ համար լուծելու համար, որպես գործարարներ։ Հուսով եմ կստացվի բանակցությունների արդյունքում ստանալ այնպիսի տարանցման սակագին, որ մեր քաղաքացիների համար կարողանանք մատչելի վառելիք հասցնենք մինչև վաճառակետ։ Բայց ինչքանով ես տեղեկացված եմ, այս պահին կոնկրետ սահմանված սակագին դեռևս չկա։ Կառավարության բանակցությունների արդյունքին սպասող գործարարին եւ մյուս ներկրողներին Նիկոլ Փաշինյանն առաջարկում է նաեւ այլընտրանքային ուղիներ փնտրել։ Վրացական երկաթուղու սակագնի հետ կապված որոշակի հարցեր կան եւ հույս ունեմ այդ հարցերը կամ կկարգավորվեն կամ եթե չկարգավորվեն տրամաբանորեն տնտեսվարողները այլընտրանքային ձևեր, եթե այդ գործարքները շարունակեն հետաքրքիր լինել, այլընտրանքային ձևեր կփնտրեն ներմուծումը եւ արտահանումը ապահովելու։ Սուքիասյանների ընկերությունը որոշել է առանց տարանցման վճարի Հայաստան հասած ադրբեջանական պրեմիում տեսակի բենզինը վաճառել այս պահի շուկայական գնից մոտ 80 դրամ էժան։ Թե որքան կլինի արժեքը նախատեսված վճարներից հետո եւ ինչ վերադասավորումներ կլինեն բենզինի շուկայում, վաղ է ասել։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի խոսքով Վրաստանը 1 տոննա բեռնափոխադրման համար յուրաքանչյուր 1 կիլոմետրի համար $0.5 է պահանջում։ Run Oil ընկերությունը կամ Gulf ընկերությունը շուկայում շատ փոքր մասնաբաժին ունի եւ իր գնի իջեցումը այսպես կարճաժամկետ ուղղակի էֆեկտ կարող է տալ։ Շուկայում հիմնական խաղացողները Flash-ն ու CPS-ն են, որոնց բաժինը գնում շուկայի 60%-ից ավելի, եւ այս ընկերությունները նույնպես մեծ ցանկության դեպքում կարող են նման գնային քաղաքականություն վարել։ Տնտեսագետը նշում է, գնային փոփոխությունները կախված են նաև նրանից, թե Բաքուն որքանով է պատրաստ մեծ ծավալներով պրեմիում տեսակի բենզին արտահանել Հայաստան։ Ինքը հիմնականում արտահանում է ռեգուլյար տեսակի բենզին,
եւ դժվար թե ինքը կարողանա Հայաստանի պրեմիում բենզինի պահանջարկը ամբողջությամբ բավարարել, քանի որ ինքը հենց Ադրբեջանը պարբերաբար ներկրում է իր ներքին շուկայի համար պրեմիում բենզին Ռուսաստանի դաշնությունից։ Իդեպ այս օրերին սոցիալական ցանցերում որոշ օգտատերեր առաջարկում են բոյկոտել ադրբեջանական էժան բենզինը, նշելով, որ այդպիսով զինում են ադրբեջանական բանակը, իսկ Սուքիասյանների ընկերությունից առաջարկում են այս ներկրումը դիտարկել էժան վառելիքի ձեռքբերման հնարավորություն։